տարեկան լինում, հա, հա, հիմա իսկապես այդ մարդիկ 20 կիլոմետր ինչպես են գնալու, եթե խնդիրներ առաջացավ, 30 նույնիսկ, հա, եթե խնդիրներ առաջացավ ծննդկանի մոտ ոնց հա լուծվելու, ինչ հարցերից ելնելով եք այդ որը։ Հասակ, ես պետքա ձեր հարցին պատասխանեմ մի քիչ ավելի գլոբալ և այն սկզբունքների հաշվի առնելով, որի արդյունքում էլ նման որոշումներ են կայացում ոչ միայն Մարալիկի համար։ Մենք 2018 թվականի կեսերից որոշեցինք վերանայել Հայաստանում ծննդոգություն մատուցող բոլոր կազմակերպությունների կարգավիճակը, որովհետև ժամանակին տրվում էին նախարարի հրամաններ կարգերի շնորհման առաջի, երկրորդ, երրորդ, որոնց տակ ոչ մի հիմնավորում չկար, այսինքն օրինակ կար Երևանում ծննդատուն, որ էլի ընդունում էր տարեկան մոտ 200 ծնունդ, 200-ից շրջանակում ուներ երրորդ կարգ, իսկ այդ կարգերը ենթադրում էին նաև ֆինանսական փոխհատուցման տարբերություններ, այսինքն երրորդ կարգի ծննդատունը նույն ծնունդը ընդունելու համար ավելի շատ գումար էր ստանում, քան առաջի կարգին, ու դրա համար կազմվեց մի մեծ հարցաշար, որի մեջ ներառված էին թե շենքային պայմանները, թե սարքավորումներով հագեցվածությունը, բաժամունքների առկայությունը տարատեսակ, բժշկական կադրերով հագեցվածությունը, կադրերի մասնագիտական պատրաստվածությունը և ի վերջո նաև ծնունների քանակը, որովհետև ծնունների քանակը և ընդհանրապես բժշկական միջամտությունների թիվը ուղիղ համեմատական է այդ ծառայությունների մատուցման որակի հետ։ Դա առողջապահության մեջ այսպես կոչված աքսիոմ է, եւ եթե կա օրինակ որևէ բժշկական կենտրոն, որտեղ որ կատարվում է տարեկան 1000 վիրահատություն, եւ կա մեկ այլ բժշկական կենտրոն, որտեղ որ կատարվում է նմանատիպ 100 վիրահատություն, ապա միանշանակ է, որ 1000 վիրահատություն կատարող բժշկական կենտրոն, դրանք ավելի որակյալ են, այնտեղ մահացության դեպքերը ավելի քիչ են, բարդությունները ավելի քիչ են, հիվանդի փրկվելու հավանականությունը ավելի մեծ է։ Հետևաբար նույնը ուղղակիորեն կիրառվել է ծննդոգության վրա, որտեղ մենք ունենք երկու խնդիր՝ մանկական մահացություն կանխարգելելու և մայրական մահացություն կանխարգելելու, և այդ սկզբունքից ելնելով որոշվեց, որ շեմը, ամենացածը շեմը դրվելու է 150 ծնունդ, և այդ ամեն ինչը արվել է 2018 թվականի, այսինքն մեկ տարեց ավել ժամանակ առաջ, ու մի բացառություն էինք մենք ընդհանրապես գրել, որ աշխարհագրական անհասանելիության դեպքում այո մենք կարող ենք թույլ տալ, որ 100-ից ցածը լինի, 150-ից ցածը լինի, եւ այդ երեք կետին էր վերաբերում, մեկը բերդն էր, մյուսը ճամբարակը եւ երրորդը մեղրի, մնացած բոլոր դեպքերում հաշվարկվել են մոտակա ծննդատներ հասնելու թե ժամանակը, թե ճանապարհը, եւ այն բոլոր դեպքերում, որոնց համար որ որոշում է կայացվել այս տարի, այդ հասանելիությունը ապահովված է, եւ այդ 20 կամ 30 կիլոմետրը ավելի հեշտ հաղթահարելի է, քան մի բարդ դեպքում երեխայի կյանքը փրկելը։ Եվ եթե նույնիսկ մենք գիտենք, որ օրինակ դա ի սկզբանե ծանր հղիություն է, ռիսկային ծնունդ կարող է լինել, կան հարակից հիվանդություններ կնշման, մենք հղին հիմա էլ խորհուրդ ենք տալիս եւ պնդում ենք, որ նա ավելի շուտ հոսպիտալացվի ծննդատուն, եւ մենք շատ նմանատիպ շատ դեպքեր ենք ունենում, որ ինքը մնա ծնող բժիշկների հսկողության տակ, եւ ոչ թե պարզապես պահի տակ ծննդաբերությունը տեղի ունենա մի ավելի ցածր մակարդակի ծննդատանը, եւ մենք ստիպված արդեն նորածին երեխային տեղափոխենք ավելի բարձր մակարդակի ծննդատուն, ինչը էլի հղիա անցանկալի հետևանքները, որովհետեւ մենք ունենք շատ կարճ ժամանակ կյանքը փրկելու, եւ այս բոլոր մեր գործողությունները պետք է դիտարկել միայն մանկական ու մայրական մահացությունը կանխարգելելու տեսանկյունից, եւ մենք այստեղ որևէ ֆինանսական տնտեսություն չենք կարող, եթե որպեսզի պատկերացնենք, այսինքն մենք որևէ բժշկական հիմնարկի վրա ծախսվող գումարների քչացում չենք կարող, որտեղ միևնույնն է, այդ գումարները տրվելու են այլ բժշկական կենտրոնի մոտակա, օրինակ Մարալիկի դեպքում դա ամենամոտիկ Արթիկի բժշկական կենտրոնն է, որը ուղիղ 15 կիլոմետր հեռու Մարալիկից, Արթիկը Մարալիկից, Ծաղկահովիտի դեպքում օրինակ Ապարանի բժշկական կենտրոնն է, Եղվարդի դեպքում Երևանն է, այսինքն բոլոր բժշկական կենտրոններին հասանելի ծննդատներ կամ մոտի, եւ միայն իմ նշած 3-ն են, որ իրոք անհասանելի է, Բերդը, Ճամբարակը, Մեղրին, որ մոտական գտնվում է 70-80 կիլոմետրով, եւ մենք կարող ենք չուզելով, որտեղ միևնույնն է դա վատավոր, իրանք 100-ի կամ ավելի պակաս ծնունդ են ընդունում, համակերպվել, որ այո, այդ մի երեք կետում պահենք ծննդոգության ծառայությունները։ Դիտալն էս խոդը հաշվարկել է։ Տեսեք, եկեք մի բան հասկանանք, եթե մենք ուզում ենք որակյալ բժշկական ծառայություններ հենց
այն մարդկանց համար, որոնք որ ճանապարհային փակում միգուցե տեղեկատվության պակասի կամ տեղեկատվության սխալ մատուցման, որի մեջ չեմ բացառում, որ մենք էլ մեղք ունենք պատճառը, մենք պատրաստ ենք նրանց բացատրել, որ սա հենց իրենց շահից է բխում և ոչ թե իմ, որտեվ ես որպես առողջապահության նախարար հենց իրենց մասին մտածելով եմ նման որոշում կայացել, և սա իմ անձնական որոշումը չէ, սա մի մեծ պրոցեսի, մեկի կես տարի ձգված պրոցեսի արդյունքն է հիմքերով, բժշկի բացակայություն, կադրի բացակայություն, ուրիշ կադրերի բացակայություն, ծնունդների թվի իջեցում, շենքային պայմաններ, այսինքն այդ ամեն ինչը հաշվի առնված, և մենք կարող ենք, մենք նույնիսկ կարող ենք հրապարակել, օրինակ, և հրապարակել ենք, զարգացնելը ծնունդների քանակի վրա այս պահին չի ազդում, իսկ գումարները ներդրվում են։ Այդ գյուղերից նախընտրում են մեծահարուստները արդիք Գյումրի տանեն, եթե Մարալիկի ծննդա… Ինչ մեծահարուստի մասն է խոսք, եթե ծննդոգնությունը Հայաստանի Հանրապետությունում անվճար է, ես է պատասխանում եմ հնդացած ձեր արդեն, որտեղ դուք սխալ հայտարարություններ եք անում։ Ես հայտարարություն չեմ անում, ես ասում եմ հնարավոր չէ պետությունը գումար ներդնի այդ ծննդատունը զարգացնի սարքավորումներով բժիշկներին բարձր աշխատավարձ 7 գյուղերից եւ Մարալի քաղաքից դիմեն այդ ծննդատուն։ Գուցե հնարավոր է, որովհետեւ գնում են Գյումրի վատ պայմանների պատճառով։ Ես ձեզ նորից եմ կրկնում, պայմանի վատ լինելը դա երկրորդական է, որովհետեւ առողջապահությունը ինքնին կենտրոնացված ծառայությունների մատուցում է եւ հնարավոր չի ցանկացած ծառայություն մատուցել ցանկացած կետում։ Հիմա ուրիշ օրինակ է բերեմ, ժամանակին Գառնում էլ աղա, Գառնի առողջության կենտրոնում եղել է ծննդատուն։ Հիմա Գառնի շատ մոտ է Երևանին ու ավելի լավ է ծննդաբերությունը տեղի ունենա, օրինակ ամենամոտակա Սուրբ Գրիգոր լուսավորիչի ծննդատանը, որ Գառնից էլի 10 կիլոմետր հեռու, քան մենք ներդրում անենք Գառնիում, ասենք եկեք Գառնի ազգաբնակչությունը ծննդաբերի Գառնի առողջության կենտրոնում։ Եվ նորից եմ կրկնում, Մարալիկում հնարավոր չի ամբողջ ծավալը ապահովել վերակենդանացման ծառայությունների։ Դրա համար պետք է մեծ հիվանդանոց եւ ընդհանրապես ծննդատները ինչքան մեծ են լինում, մենք ունենք Երևանում 1000 ծնունդ ընդունող, 2000, 3000, 4000, ինչքան շատ ծնունդ ընդունող ծննդատուներում, այնտեղ այնքան ավելի անվտանգ է ծննդաբերելը, անկախ այդ պահին իրանց մոտ ունեցած, օրինակ թոքերի արհեստական շնչառության ապարատից, կյուվեզներից եւ այլն։ Այսինքն սա սկզբունքային մոտեցում է եւ կապված չի կոնկրետ Մարալիկի հետ։ Եվ ես նորից եմ գրկում, այստեղ ֆինանսական հարց չեմ գրկում։ Ծննդատան ռազմը Աբրահամյանի ինչպես որ խնդիր է։ Այդ երեխաների հետ կապված։ Ես կարծում եմ նախաքննության մարմիններին պետք է հարցնեք, ենթադրում եմ, որ այն չոր իրանք հրապարակել են այս պահին, դրանից ավել բան չեն կարող ասել։ Ձեր նախկին տեղակալը նշանակվել էր իրենց խորհրդական, հա, հանրապետական ներողություն, հանրապետական։ Իմ նախկին խորհրդականի աշխատանքային կարիերայի վերաբերյալ։ Ես պատասխանեցի ձեր հարցին, որ ես տեղյակ չեմ իմ նախկին տեղակալի աշխատանքային գործունեության վերաբերյալ։ Ինչպես եք վերաբերվում, որ կոռուպցիայի մեջ ներգրաված անձը հանրապետականում նշանակվում է տնօրենի խորհրդական։ Առաջին հերթին ուզում եմ ասել, որ դուք սխալ եք ինֆորմացված։ Դե մամուլից ուրեմն ճիշտ եք, որտեղից եք, որտեղից եք ճիշտ եք, երկրորդ մը չի հետաքրքրում։ Ես թե հրապարակել նոր ինֆեկցիոնի հիվանդանոցի տնօրենի եւ ինչ-որ աշխատակցի։ Ոստիկանությունը զբաղվել է այդ տեսանյութով ու կարծեմ որոշումը կայացել, որ հանցակազմ չկա գործարարության։ Դուք 15 միլիոն պարգևավճար եք ստացել։ Չկան 15 միլիոն դրամ պարգևավճար ստացել։ Էս լավ հարց է, սիրում եմ ես հարցակեք մի հատ պատասխանեմ։ Ուրեմն ուղիղ 1 տարի է պարգևավճարների թեման քննարկվում է Հայաստանում եւ բազմիցս պատասխանվել է այդ հարցին, որ անցյալ տարի 2019 թվականի բյուջեում արդեն որոշված 18 թվականի աշնանը մի պարգևավճարային ֆոնդը առաջացել բոլոր պետական կառավարման մարմինների պահպանման ծախսերում, որը տարբեր սկզբունքներով բաշխում է բոլոր աշխատակիցները, եւ մեր նախարարությունում ստանում են պարգևաճար անխտիր բոլոր աշխատակիցները տարբեր չափաբաժիններով, նախարարները իրենց համապատասխան չափաբաժնով, փոխնախարարները իրենց բաժնով, վարչության պետերը եւ մինչեւ բոլոր աշխատողները, եւ ստեղ այսքան հեծանիվ հորինելու բան չեմ տեսնում, մենք պարզապես պատասխանել ենք մամուլի մի հարցման, զարգացման դատամիջոցի
որի մեջ ներկայացրենք այն թվերը, ինչ որ իրականում կա եւ որը հայտարարագրվում է, այսինքն հիմա իմ հայտարարագիրը, որ անցյալ տարվա բացեք 18-ի, կտեսնեք ես ինչքան եկամուտ եմ ունեցել եւ շուտով կտեսնեք ես թե 19 թվական ինչքան եկամուտ եմ ունեցել համախառն, որը գոյացել է օրենքով չարգելված միջոցներից, ինչն է իմ աշխատավարձը, պարգևավճարը, այլ եկամուտներ կարծես թե չունեմ։ Հոսքային 1 միլիոն ու քեսի մասին է, որը որոշվեց պետք է դրանից զատ նաեւ։ Այո, դրա մասին է։ Եվ այդտեղ ներկայացած էր կեղտոտը, ոչ թե հարկվածը, հարկվածը շատ ավելի քիչ է, հանած 25-28%։ Պարոն Թորոսյան, ձեր թանկարժեք մեքենաներ քննարկվեց, որտեղից այն ձեզ։ Ինչ թանկարժեք մեքենա։ Մամուլներ գրել, որ դուք այս բանին չեմ հիշում։ Ես անձնական մեքենաներ ունեմ, բայց ուրիշ մեքենայի մասին, եթե մասնակեսնեք, կասեմ ինչի մասն է խոսքը։ Օրինակ ինչ որ բուշի հիմնարկից նախարարությունը փոխանցել են թանկարժեք մեքենա։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության համաձայն պետական գույքը տնօրինման կառավարությունը եւ ցանկացած մեքենա կառավարության որոշմամբ կարող է տեղափոխվել մի հաստատությունից մեկ այլ։ Մենք անցյալ նիստին օրինակ 9 թե 10 մեքենա փոխանցեցինք պետական գույքի կառավարման կոմիտե, որպեսզի նրանք արդեն տնօրինեն ըստ իրենց հայեցողության, այսինքն վաճառեն կամ աճուրթով, եւ այն նման փոփոխություններ միշտ եր լինում են, եւ տարբեր մեքենաներ, տարբեր պետական հիմնարկներ տեղափոխվում են այլ հիմնարկներ ըստ անհրաժեշտության։ Մեր մեքենաների պարկը շատ փոքր է, եթե չեմ սխալվում, 4-5 մեքենա ունենք։ Ռուսան առողջապահության հարկման հետ կապված ֆինանսների նախարարը օրինակ բացական էր արտահայտվել, հնարավոր է քննարկումների արդյունքում փոփոխություններ լինեն կամ հրաժարվեք այդ մտքից։ Այս հարցին բազմիցս պատասխանել եմ, որ հնարավոր է ցանկացած զարգացման սցենար, այս առանցը լուծել առողջապահական ծառայությունների հասանելիության, ֆինանսական հասանելիության հարցը մեր ամբողջ ազգավորակության համար, եւ մեր առաջարկը միայն միտված է եղել դրան, եւ բնավ առողջապահական հարկի ներդրման մասին չէ։ Շնորհակալություն։ Իհարկե, միշտ շնորհակալություն։